քննարկում ենք զեկուցվող հարցերը, անշարժ գույք ամրացնելու մասին հարցը։ Զեկուցող տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարար Դավիթ Խուդացյան։ Համեցեք, պարոն Խուդացյան։ Շնորհակալ եմ, մեծարգո վարչապետ, հարգելի գործընկերներ, ձեր քննարկմանն եմ ներկայացնում անշարժ գույք ամրացնելու եւ անհատույց օգտագործման իրավունքով տրամադրելու մասին կառավարության որոշման նախագիծը։ Նախագծով նախատեսվում է Հայաստանի Հանրապետության սեփականությունը հանդիսացող Երևան Նորք Մարաշ Հովսեփյան փողոցի հեռուստաաշտարակին հարող 7000 քառակուսի մետր ընդհանուր մակերեսով շուրջ 417 միլիոն դրամ շուկայական արժեքին մոտարկված կադաստրային արժեքով հողամասը, ուրեմն ամրացնել Հայաստանի Հանրապետության շրջակա միջավայրի նախարարությանը, այնուհետև անորոշ ժամկետով տրամադրել Հայ Անտառ ՊՈԱԿ-ին։ Նշված հողամասը Հայաստանի Հանրապետության սեփականությունն է արդեն, սեփականությունը գրանցված է, Հայաստանի Հանրապետությանն է վերադարձվել գլխավոր դատախազության հայցի հիման վրա հակակոռուպցիոն դատարանի կայացրած վճռով, այսքանը խնդրում եմ հաստատել։ Շատ լավ, տիկին Վարդապետյան, ինչ լրացուցիչ տեղեկություն ունեք հայտնելու։ Շնորհակալություն, մեծարգո վարչապետ, կառավարության հարգելի անդամներ։ Հավելեմ, որ գլխավոր դատախազությունը 2025 թվականի նոյեմբերի 27-ին տեղեկացրել էր, որ Հայաստանի Հանրապետության սեփականության իրավունքն է գրանցվել Հովսեփյան փողոցի հեռուստաաշտարակին հարող տարածքում գտնվող 1 միլիոն 107 հազար ամերիկյան դոլարին համարժեք 417 միլիոն 659 հազար դրամ շուկայականին մոտարկված կադաստրային արժեքով 7090 քառակուսի մետր մակերեսով հողամասի նկատմամբ։ Գլխավոր դատախազության պետական շահերի պաշտպանության վարչության այս գույքի վերաբերյալ հայցադիմումը հակակոռուպցիոն դատարանի կողմից բավարարվել էր 25 թվականի մարտի 7-ի վճռով։ Դատախազությունը դատարանից հայցել էր անվավեր ճանաչել Երևանի քաղաքապետի եւ ֆիզիկական անձի միջև 2005 թվականի հուլիսի 21-ին կնքված առուվաճառքի պայմանագիրը եւ կիրառել անվավերության հետևանքներ։ Կառավարության այսօրվա որոշման նախագծով, ինչպես արդեն նշվեց նախարարի կողմից, առաջարկվում է գույքն ամրացնել Հայաստանի Հանրապետության շրջակա միջավայրի նախարարությանը։ Հիշեցնեմ, որ կառավարության նախորդ որոշումներով հեռուստաաշտարակին հարող տարածքում գտնվող եւս 5 հողամաս ամրացվել է շրջակա միջավայրի նախարարությանը, եւ այսօրվա դրությամբ շրջակա միջավայրի նախարարությանն է ամրացված Երևան քաղաքի Հովսեփյան փողոցի հեռուստաաշտարակին հարող տարածքում գտնվող ընդհանուր 3 միլիարդ 381 միլիոն 573 հազար դրամ շուկայականին մոտարկված կադաստրային արժեքով շուրջ 7.5 հեկտար մակերեսով 6 հողամաս։ Նաև ձեր թույլտվությամբ հավելեմ, որ բացի այս գույքից մենք բոլորովին վերջերս ապօրինի ծագում ունեցող գույքի բռնագանձման գործով հաշտության եւս մեկ համաձայնություն ենք ստորագրել դատարանում, դա թվով 10-րդ համաձայնությունն է, եւ այս համաձայնության շրջանակներում Կոտայքի մարզի Նոր Հաճն համայնքի Քանաքեռավան գյուղում գտնվող շուրջ 20.6 հեկտար մակերեսով հողամաս, որի միջին շուկայական արժեքը 323 միլիոն 800 հազար դրամ է, կփոխանցվի Հայաստանի Հանրապետությանը։ Հաշտությունը կնքվել է մարտի 5-ին, որոշակի օրենքով նախատեսված ժամկետ ունենք, կսպասենք եւ հավանաբար հաջորդ ամսվա ընթացքում այդ գույքը եւս կամրացնենք Հայաստանի Հանրապետությանը։ Կանխատեսելով հարցը ասեմ, որ Հայաստանի Հանրապետությանն ենք ամրացնում, որովհետև հաշտությունը կնքված է ապօրինի ծագում ունեցող գույքի բռնագանձման վարույթի շրջանակներում, ի տարբերություն պետական շահերի պաշտպանության հայցերի, որոնց դեպքում մենք գույքը վերադարձնում ենք համայնքին։ Ապօրինի ծագում ունեցող գույքի դեպքում հայցվորն արդեն Հայաստանի Հանրապետությունն է եւ գույքը պետք է ամրացվի Հայաստանի Հանրապետությանը։ Նաև հիշեցնեմ, որ ապօրինի ծագում ունեցող գույքի բռնագանձման վարույթներով ունենք 9 եւս հաշտության համաձայնություններ, դրանց մասին բազմիցս առիթ ունեցել ենք խոսել։ Ընդամենը հավելեմ, թե ինչին է վերաբերում այս նոր հաշտությունը։ Դա 23 թվականի օգոստոսի 29-ին ապօրինի ծագում ունեցող գույքի բռնագանձման հայցադիմումի մի մասն է, ընդդեմ Կոտայքի մարզի Աբովյան համայնքի նախկին ղեկավար Կարապետ Գուլոյանի օգնական Մանուկ Հակոբյանի եւ նրա կնոջ։ Բացի այդ, հիշեցնեմ, որ Աբովյան քաղաքի նախկին ղեկավար Կարապետ Գուլոյանի վերաբերյալ հակակոռուպցիոն կոմիտեում քննվել է վարույթ, որը 2025 թվականի նոյեմբերի 6-ին հաստատված մեղադրական եզրակացությամբ ուղարկվել է դատարան։ Մենք մի փուլի ենք հասել, պարոն վարչապետ, երբ մեր քրեական վարույթները, որոնք ուղարկվում են դատարան, եւ ապօրինի ծագում ունեցող գույքով հաշտությունները կամ վճիռները արդեն կարծես թե նույն ժամանակահատվածում են կայացվում կամ դատարանների կողմից վարույթ ընդունվում։ Բացի այդ, մենք վերջերս մի վարժություն էինք արել ամփոփելու համար 2018-25 թվականների ընթացքում, թե Հայաստանի Հանրապետությանը մեր այս գործառույթի շրջանակում ընդհանուր ինչքան գույք է ամրացվել եւ ինչ արժի այդ գույքը, հիշեցնեմ, խոսքը կադաստրային արժեքների մասին է կրկին լինելու, քրեական վարույթներով, դատարաններում ավարտված գործերով, պետական համայնքային շահերի պաշտպանության հայցերով եւ հաշտություններով, դատախազական ներգործության միջոցներով, իսկ 23 թվականից նաեւ ապօրինի ծագում ունեցող գույքի բռնագանձման գործիքակազմով, Հայաստանի Հանրապետությանը եւ համայնքների սեփականությանը կամ տիրապետմանը վերադարձված գույքերի եւ դրամական միջոցների հանրագումարը շուրջ 291 միլիարդ 726 միլիոն դրամ է կազմում, եթե դոլարային համարժեք փորձենք հաշվել, մոտ 773 միլիոն դոլարի մասին է խոսքը, որից 65.8%-ը կամ շուրջ 193 միլիարդ դրամը, շուրջ 504 միլիոն դոլարը ամրացվել է եւ վերադարձվել 2023-25 թվականների ընթացքում։ Չչարաշահելով ուղղակի մի հիշեցում էլ անեմ, որ անցյալ տարի դեկտեմբերին մենք նախաձեռնել էինք Սևանի ավազանի շուրջ դատախազական ներգործության ակտերի հիման վրա բացարձակ նիշից ցածր գտնվող գույքերի ապամոնտաժման աշխատանքները մեր գործընկերների հետ միասին, շրջակա միջավայրի նախարարության հետ միասին, եւ փոխվարչապետի կողմից մտահոգություն հնչեց, որ կարծես թե պրոցեսը դանդաղ է ընթանում։ Մենք դա ընդունեցինք ի գիտություն եւ որոշակի նաեւ մեր աշխատանքը այստեղ ակտիվացրեցինք։ Նշեմ, որ այս պահի դրությամբ բացարձակ նիշից ցածր քանդվել է մոտ 83 ապօրինի շենք-շինություն, որոնք գտնվում են 33 հողամասերում։ Այս պրոցեսը շարունակական է, պարոն վարչապետ, մեզ անդադ քննադատում են, թե ինչի մենք այդ գույքերը չենք տալիս պետությանը կամ ինչի չենք տալիս որոշակի սոցիալական նպատակներով, նորից առիթն օգտագործելով կրկնեմ, որ այդտեղ սեփականության իրավունք լինել չի կարող եւ տարածքը մշտապես գտնվում է սոցիալական նպատակը որ ջրի տակ ասում են, այո, մենք ստիպված ենք եղել մի քանի անգամ պարզաբանել, հիմա էլ կցանկանամ նորից այս առիթն օգտագործել ու ասել, որ մենք որևէ մեկի, այդ թվում Հայաստանի Հանրապետության սեփականության իրավունքը չենք կարող այս գույքերի նկատմամբ գրանցել, եւ այս պրոցեսը լինելու է շարունակական, բացարձակ նիշից ցածր որևէ գույք անկախ իր շուկայական արժեքից չի կարող սեփականության վերադարձվել, քանդվելու է եւ տարածքն ազատվելու է ամբողջությամբ։ Շնորհակալություն։ Տիկին Վարդապետյան, պետք է չթաքցնեմ, որ մասնավորապես վերջին այցի ընթացքում, ոնց որ ագարակում էր, ուղիղ եթերում ա եղել, այդ ապօրինի գույքի, ապօրինի կերպով սեփականացված գույքի վերադարձի տեմպերի հետ կապված քաղաքացիները հարցեր են բարձրացնում եւ երևի իմաստ կունենա առաջիկայում ինչ որ առիթով ամփոփենք, թե ուր ենք հասել եւ ինչ ունենք անելու, որպեսզի մեխանիզմը կամ ընդհանրապես մեխանիզմը ավելի արագ պիտի աշխատեր, թե սենց էլ ի սկզբանե պլանավորված էր, եւ նաեւ ըստ էության զուգահեռ համակարգերն էլ մենք ի սկզբանե էլ նկատի ենք ունեցել, որովհետեւ զուգահեռ համակարգերով, այդ թվում շատ կարեւոր է, որ մենք ներդրեցինք համայնքային շահի պահպանության ինստիտուտը եւ այստեղ ըստ էության այդ ինստիտուտը ոնց որ թե գոնե վիզուալ հիմա ավելի ակտիվ է աշխատում, որը վատ չի, որովհետեւ շատ կոնկրետ եւ շոշափելի արդյունքներ կան։ Բայց ձեր ասածին անդրադառնալով, ոնց է ստացվել, որ Նոր Նորքի հողերը մենք ամրացնում ենք շրջակա միջավայրի նախարարությանը եւ ոչ թե Երևանի քաղաքապետարանի, ոչ թե համայնքին։ Բայց այդտեղ իմ հարցը ընդամենը այն էր, որ ճիշտ հասկացա, որ շրջակա միջավայրի նախարարությանն է։ Հիմա, պարոն Մաթևոսյան եւ տիկին Վարդապետյան, մենք կարող ենք այս գլխից որոշել, եթե արդեն չենք որոշել, որտեղ անտառ ա լինելու, մենք այդ հողերը ուրիշ նպատակով չենք օգտագործելու։ Պարոն Մաթևոսյան, մենք համայնքի հետ ծրագիր ունենք այդտեղ անտառ վերականգնում անելու, կամ անտառը, գիտեք ինչ, քաղաքային տրամաբանության անտառ պետք է լինի, որը նաև հարմար լինի մարդկանց զբոսնելու համար եւ այլն, եւ այլն։ Իմիջիայլոց այդպիսի ծրագիր մենք ունենք եւ Դալմայում, այնտեղ իհարկե տարածքը ավելի մեծ է, բայց քաղաքային անտառ ասելով նկատի ունեմ, որ նաև քայլուղիներ, վազքուղիներ, հեծանվուղիներ, պայմանով, որ ներսում ոչ մի առևտրային եւ բան, որ տարածք չի լինելու, այսինքն ակտիվ կյանքի համար հարմար, բայց առանց կոմերցիոն բաների, կոմերցիոն ինչ որ կետերի։ Շնորհակալություն, պարոն վարչապետ։ Նկատի ունեի, տիկին Վարդապետյան, դե շենք շինությունով ծանրաբեռնված չի, չէ, չեն հասցրել ոչ մի բան սարքեն։ Ոչ, պարոն վարչապետ, մենք նպատակային նշանակությունն էլ որոշ հողերի անտառային է, որոշ հողերի բնակավայրեր անտառային է, եւ շրջակա միջավայրի նախարարությունը հիմա աշխատանք է իրականացնում բոլոր հողերը անտառային ֆոնդի հողեր դարձնելու եւ ձեր ասած տրամաբանությամբ քաղաքային անտառ այդտեղ հիմնելու ուղղությամբ։ Համեցեք։ Շնորհակալություն, պարոն վարչապետ, տիկին Վարդապետյանը նշեց, տվյալ հողատարածքների հետ ամբողջականությամբ մենք Նորքի հատվածում կունենանք մոտավորապես 50 հեկտար հողատարածք, հետագայում դրանք նպատակային նշանակության փոփոխում կիրականացնենք, կառավարության որոշումից անմիջապես հետո գործընթացը կսկսենք, բոլորը կդառնան անտառային նշանակության հողատարածքներ։ Մենք նախատեսում ենք այս պահին էլ միջազգային գործընկերների հետ աշխատում ենք, սպասում ենք մեր հայտի պատասխանին, միջազգային դոնորներին ներգրավելով տվյալ հատվածում իրականացնենք անտառային պուրակի գաղափարը, պրոյեկտի գաղափարը, որը նաև հասանելի կլինի Երևանի քաղաքացիների եւ առհասարակ մեր հանրության համար։ Իսկ Դալմայի այգիների հողատարածքների չափը, ճիշտ նշեցիք, շատ ավելի մեծ տարածքի մասին է խոսքը, շուրջ 250 հեկտար։ Տվյալ հատվածում էլ աշխատում ենք Երևանի քաղաքապետարանի եւ Ասիական զարգացման հիմնադրամի հետ, որպեսզի նույն կերպ ունենանք անտառային պուրակ։ Դա շատ լավ լուր է, որ մենք Նորքում 50 հեկտարանոց հատված ունենք, որը կարող ենք անտառ դարձնել, այսինքն 50 գումարած 250, այդ նշանակում է, որ Երևանում ֆունդամենտալ խնդիր կարող ենք մենք լուծել եւ պետք է կենտրոնանալ այս գործի վրա եւ հնարավորինս արագ դա իրականացնել։ Պետք է արագ Երևան համայնքի հետ սկսել ակտիվ համագործակցությունը, բայց ստեղ նրբությունն այն է, որ մենք այս գլխից պետք է ոռոգման ջրի հարցը լուծենք, որովհետև սկզբունքային կարևոր է, որ նաև կլիմայի փոփոխությունը հաշվի առնելով, որպեսզի այդ անտառ վերականգնումը կայուն եւ տևական լինի, անպայման պետք է ոռոգման, ընդ որում կաթիլային ոռոգման կամ, չգիտեմ, անտառների պարագայում ինչ տեխնոլոգիաներ կան ժամանակակից, այդ տեխնոլոգիաներով հիմնադրել, որ համոզված լինենք, որ երկարաժամկետում այդ խնդիրը լուծված է։ Համեցեք։ Պարոն վարչապետ, վերջին շրջանում հետևողականորեն վերականգնում են հանրային եւ պետական շահը։ Ես ուզում եմ շնորհակալություն հայտնել գլխավոր դատախազին, մարզպետներին, թիմերին եւ ձեր թույլտվությամբ ամփոփ տվյալներ ներկայացնում ընդհանուր անտառային եւ բնապահպանության նշանակության հողատարածքների վերաբերյալ։ Մենք Հիմա նկատի ունեք։ Հա, եթե կարելի է, երկու ուղղակի ցուցանիշ ներկայացնեմ։ 2025 թվականին պետությանն է վերադարձվել 13,000 հեկտարից ավել ընդհանուր մակերեսով անտառային կամ բնության բնապահպանական նշանակության հողատարածքներ, որից օրինակ միայն Խոսրովի անտառ պետական արգելոցին է միացվել 5330 հեկտար տարածք, իսկ վարձակալության պայմանագրի խզման գործընթացով Սևան ազգային պարկին է վերադարձվել 79 հեկտար տարածք։ Ձեր հանձնարարությամբ տվյալ աշխատանքները մեր համար համարում են առաջնային եւ այս պահին էլ մեծ տեմպերով շարունակվում են։ Այդ շատ կարևոր թեմայի անդրադարձաք, հարգելի գործընկերներ, որովհետև մենք սովորաբար նկատի ենք ունենում ապօրինի կերպով սեփականաշնորհված գույքը, բայց կան ըստ էության հսկայական տարածքներ, որոնք դե յուրե վարձակալված են երկարաժամկետ եւ ըստ էության անվճար, որոնք եւ սրանից բխող բոլոր հետևանքներով, եւ տեսեք թվերը՝ 13,000 հեկտար տարածքներ, որոնք նախկինում վարձակալության են հանձնված եղել, հիմա վերադարձված են պետությանը, հանրությանը, եւ մենք այդտեղ նույնպես պետք է կարողանանք պատշաճ, իհարկե, բնապահպանական ծրագրեր իրականացնել եւ նաեւ էկոտուրիզմի զարգացում եւ այլն եւ այդպես շարունակ։ Շնորհակալություն։ Այս, պարոն վարչապետ, այս հարցի հետ կապված մի հավելում, միշտ չի, որ վարձակալությունը։ Շատ ավելի լավ կլիներ, եթե վարձակալություն լիներ։ Հիմնականում կամ դրանք կառուցապատման իրավունքներ են, կհիշեք Իջևանի զբոսայգին, որը, կարծում եմ, առաջիկայում ամբողջությամբ արդեն վերադարձված կլինի համայնքին, բոլորը կառուցապատման իրավունքներ էին։ Այսինքն համայնքը նույնիսկ լրացուցիչ մեկ լումա չի ստանում այդ հողատարածքի դիմաց, կամ էլ գույքերի անհատույց օգտագործումներ են, որոնք արգելակում են կառավարության կողմից որևէ ռեկրեացիոն ծրագրի իրականացումը այդ տարածքում, որովհետև մարդը 50 տարի անհատույց իրավունք ունի օգտագործել նույն Խոսրովի անտառի տարածքը, այսինքն վարձակալությունը այդ դեռ չարյաց փոքրագույնն է։ Նույն իրավիճակը նաև Սևանի ավազանի հետ էր։ Ես նկատի ունեմ, որ դեպքեր ունենք, որ սեփականաշնորհված չի, բայց փաստացի 50 տարով, 100 տարով տիրապետության ներքո է եւ այդ թվում ներառյալ կառուցապատումը եւ Հետագամ 100 տարուց 50 տարուց հետո էլ ինչ կլինի, ինչ տրանսֆորմացիաներ կլիներ, այդ արդեն լրիվ ուրիշ պլան է, բայց այդ պլանը խափանված է։ Համեցեք։ Ձեր հարցին պատասխանելով, մենք այստեղ երբեմն բառախաղի հետ գործ ունենք, երբ որ ապօրինի ծագում ունեցող գույքի բռնագանձման մասին են լրատվամիջոցները լուսաբանում, մենք շատ ուշադիր ենք լինում, որպեսզի հստակ պատասխանենք, որ խոսքը վերաբերում է կոնկրետ գործառույթին, բայց մենք ընդհանրապես ապօրինի ծագում ունեցող գույքի վերադարձի կոնտեքստում առիթ ունեցել ենք նաև կառավարության նիստում խոսելու, մի քանի ուղղություններով վերականգնումներն ենք հաշվառում եւ դա էր պատճառը, որ մենք ապատեղեկատվության այս ալիքը կանխելու համար ստիպված եղանք 18-25 թվականների բոլոր ուղղություններով վերականգնումները հրապարակել, որպեսզի այլևս լրատվամիջոցների մոտ թյուրըմբռնում չլինի, որ խոսքը վերաբերում է միայն ապօրինի ծագում ունեցող գույքի բռնագանձման վարչության կողմից իրականացված աշխատանքին, որովհետև ես արդեն իմ խոսքում նշեցի, սա դարձել է համակարգված աշխատանք։ Քրեական վարույթներին զուգահեռ գնում են հայցերը։ Շատ լավ։ Կան այլ դիտարկումներ, հարգելի գործընկերներ, չկան։ Հարցը դրվում է քվեարկության, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չկա, որոշումն ընդունված է։ Պարոն Մաթևոսյան, այս թեման հիշենք, որ հատկապես Երևանի համատեքստում շատ կարևոր է եւ պետք է արդեն անցնենք իրագործման փուլին։ Հավանիր տեսանյութը եւ բաժանորդագրվիր՝ նորությունները բաց չթողնելու համար։